Բարեկամներ, այսօր ուրախ ենք գտնվելու այստեղ և խոսելու մեր մշակութային արժեքների մասին։ Մշակույթը պարզապես ավանդույթների հավաքածու չէ, այն մեր ինքնության խոր արտացոլումն է, որը դարերով փոխանցվել է սերնդեսերունդ, ամուր պահելով մեր ժողովրդի ոգին։ Այս ժողովուրդը իր պատմության ընթացքում ստեղծել է բազմաթիվ մշակութային գանձեր, որոնք ոչ միայն մեզ են միավորում, այլև ճանաչելի են ամբողջ աշխարհում։ Դրանցից յուրաքանչյուրը պատմություն է, միայն հյուսված անցյալի փորձառությամբ, նախնիների իմաստությամբ և նոր սերունդների շարունակական նվիրումով։ Այսօր մենք միասին կխոսենք մեր մշակույթի ոչ նյութական 3 կարևոր խորհրդանիշների՝ հայկական լավաշի, քոչարու և ազգային տարազի մասին։ Դրանք ոչ միայն ավանդույթներ են, այլև մեր ժառանգության կենդանի վկայությունները, որոնք մինչ օրս ապրում են մեր առօրյայում։ Ներազգային խառնվածքը, ինքնատիպությունը դաջված է յուրաքանչյուր գավառի հագուստ կապուստի էլեմենտներում։ Դեռ վաղ ժամանակներից ժողովրդի կենցաղը, կարգավիճակը, վարքն ու բարքը որոշելու համար հագուստը բավական էր։ Տարազը չի համարվել լոկ հագուստ, որը պաշտպանել է մարդուն շոգից ու ցրտից։ Այն ունեցել է գեղագիտական նշանակություն, զարդարելով մարդու մարմինը։ Տարազն ունի հազարամյակների պատմություն, որը ծերտորեն կապված է ժողովրդի պատմության, աշխարհագրական ու կլիմայական պայմանների հետ։ Տարբեր ժամանակներում տարազը հայտնվել է ավանդականի ու քաղաքականության խաչմերուկում, այդ իսկ պատճառով այն համարվում է ժամանակի պես փոփոխական։ Հայկական զարդանախշերը տարբերվում են մյուս երկրների զարդանախշերից։ Հայկական զարդանախշերն են շատ հզոր է, որովհետև թելադրվում է դեզերքից և փոխանցվում է մարդկանց։ Տարազի վեր օգտագործվել են տարազի զարդարման երկու եղանակ։ Առաջինը հագուստի վրա արտահայտված համակցված նախշերով տարբերակ, երկրորդը զգեստների հետ հավելյալ զարդեր կրելը։ Տարազը զարդարելու տարածված եղանակներից է նաև ասեղնագործությունը, որը հաճախ կատարվում է ոսկե թելերով։
Զարդամոտիվները հստակ երկրաչափական նախշեր են, խաչեր ու քառակուսիներ, որոնք խորհրդանշում են հողը, ջուրը, օդն ու արևը։ Պտղաբերության խորհրդանիշ կենդանիներն են զարդարում են ոգնոցները, ամեն զարդ ունի իր խորհուրդը, կինը զարդը գրել է և գեղեցկության, և չարից պաշտպանվելու համար։ Արցախում, Զանգեզուրում, Երևանում հաճախ կիրառում էին ափեսի մորթի։ Կանանց ձախակուսը կարում են կարմիր կամ կապույտ թավշից և երիզում ափեսի մորթով։ Տարածի մյուս բաղկացուցիչը գոտիներ։ Այն ուներ գործնական նշանակություն։ Ջամի քսակներն այնտեղ էին պահվում։ Գոտիները խոսել են կանանց սոցիալական դերի մասին։ Որպես կանոն գոտիներ գրել են ամուսնացած կանայք։ Հայկական տարածի մեջ միշտ կարևոր է եղել կտորի որակի, գույնի ընտրությունը։ Վասպուրականի, աղձնիքի, տուրբերանի տարածներում կիրակոչվում են երկրաչափական պատկերները, իսկ բուսական նախշեր հանդիպում են Բարձրհայքի, Ամշենի, Արարատի տարածներում։ Տոնական զգեստները առանձնանում են թավշյա և մետաքսյա վերնազգեստներով, որոնք ասեղնագործված են բուսական նախշերով։ Յուրաքանչյուր տարազախում ունի իր առանձնահատկություն։ Օրինակ Երևանի տարազախումն առանձնանում է իր կրծքալով և գոտի ոգնոցով։ Սյունիք Արցախյան տարազախումն առանձնանում է կանաչ կարմիր գունավորմամբ և իր շապիկով։ Բարձրհայքյան տարազախումն առանձնանում է իր նշազարդերով, ոսկե թերերով, շքեղ ոգնոցով և քողով։ Գլխի հարդարանքը տարիքային և նաև սոցիալական կարգավիճակի ցուցիչն է։ Արևելյան գավառներում տարածված է տղամարդկանց տարազի կովկասյան տարազաձևը, որն իր մեջ ներառում է բրդյաշալվար, կարճ վերնազգեստ, արխալու և չուխած։ Ձվրանը հագնում է լայն մուշտակ, գլխին կրում, գարան կամ մոչխարի որդուց գլխար։ Մեծ եղելնից հետո ավանդականությամբ և մշակութային հարուստ դիմագծով հայտնի հայերը մասնակի կորցրին տարազը։ Օսմանյան Թուրքիայի բարբարոսության հետևանքով Արևմտյան Հայաստանից գաղթած հայերի կենտրոնը դարձավ Էջմիածինը։ Այդ տարիներին հայ մեծանուն նկարիչներ Վարդգես Սուրենյանց և Սարգիս Խաչատրյանը շրջում և օգնում էին հայ գաղթականներին ու նաև պատկերում նրանց հագուկապը։ Այդ ձևով էլ պահպանվեց արևմտյան գավառների տարազների նկարագրերը։ Հայկական տարազը հայոց լեզվի նման բազմաբնույթ է, երբ մեկ ընդհանուր համահայկական տարած չկա։ Ավանդական հագուստի մեկ ընդհանուր պրոտոտիպը շատ քիչ է, քանի որ Հայաստանի ամենուր նահանգ աչքի է ընկնում միայն իրեն յուրահատուկ տարազով։ Տարազն ազգի ինքնաճանաչման, մշակութային հանրահռչակման և սերունդներին հայրենյան ավանդույթների փոխանցման միջոց է։